շարունակում է 3 նամակ Բելայց հեռուստասերիալը։ Ինչ է կատարվում Բելայի և Նշանի հետ։ Այնպիսի տպավորություն է, որ Գոշը նրանց ինչ-որ ներարկում է արել, որ ամենուր իր գով քանեն և իրեն պաշտպանեն։ Շատ տարօրինակ է նման սցենարային զարգացումներ տեսնելը։ Նշանի և Բելայի պահվածքը շատ տարօրինակ է, նույնիսկ կարելի է մտածել, որ նրանք պայմանավորվել են ինչ-ինչ պատճառներից ելնելով։ Առհասարակ պատկերացումից դուրս է, որ Բելան և Նշանը Գոշին պաշտպանեն։ Հնարավոր է, որ Բելան և Նշանը իրարեն միացել և որոշել են նման ձևով հանդես գալ, որպեսզի համատեղ ուժերով կարողանան պայքարել Գոշի դեմ։ Չի բացառում, որ Գոշը լսող սարքեր է տեղադրել ամենուր, իսկ Բելան և Նշանը բացահայտել են այդ ամենը և դրա համար են իրենց այդպես պահում։ Բայց այնուամենայնիվ, նույնիսկ այդ ժամանակ կարելի էր գտնել հատուկ ձևեր, որոնց միջոցով կարելի էր հասկացնել իրենց սիրելի մարդկանց, թե ինչ է կատարվում իրականում, կամ հնարավոր է, որ վախենում են, որ Գոշը կիմանա իրենց պայմանավորվածությունները և կանի գործողություններ, որը ինչ-որ վատ իրադարձությունների կբերի։ Իսկ եթե իրականում Բելան և Նշանը ուղղակի անհասկանալի պատճառով սկսել են պաշտպանել Գոշին, դա արդեն կնմանվի ինչ-որ մանկապարտեզային զարգացումների, ինչը շատ պրիմիտիվ է, թե ինչ հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ բոլորը իմանալու համար։